Հարգելի քաղաքացիներ, նախագծի ու քվեարկության մասին։ Ցավալի է, բայց ոչ մի նախագիծ, այդ թվում նաև ռազմաարդյունաբերությանը վերաբերող, ի զորու չի լինելու փոխել այն փաստը, որ իշխանազավթը 6 միլիարդից ավել զենք և զինամթերք է հանձնել Ադրբեջանին։ Ցավալի է, բայց այս նախագիծը ի զորու չի լինելու փոխել այն փաստը, որ իշխանազավթը հրաժարվում է վերադարձնել Ադրբեջանի կողմից օկուպացված Հայաստանի Հանրապետության տարածքները։ Եվ վերջ ի վերջո ոչ այս նախագիծը, ոչ էլ որևէ այլ նախագիծ չի փոխելու այն փաստը, որ Նիկոլը չկրակելու հրաման է տվել Հայաստանի Հանրապետության զինվորին, չպաշտպանելու և չպաշտպանվելու։ Վարման կարգով Ռուբեն Ռուբինյան։ Հարգելի գործընկերներ, տիկին Մկրտչյան, ընդհանրապես դուք խի եք եկել։ Ես ձեզ առաջարկում եմ հետևել Հայաստան խմբակցության օրինակին և ելնել գնալ ստեղից, ընդհանրապես դուք որևէ օգուտ չեք տալիս ստեղից, իշխանազավթն էլ դուք եք, ձեր քաղաքական հայրիկը, բիոլոգիական հայրիկը և մնացածը, ցտեսություն։ Նիստը ավարտվեց։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ։